Հալելույա, Փառք Հիսուսին, Աստծո ժողովուրդ, այսօր երկուշաբթի է, մենք նորից հանդիպել ենք Փառք Տիրոջը, ովքեր որ մեզ դիտում են, ովքեր որ ցանկանում են հետևեն բանտերի ծառայությանը, խոսքին, քարոզին, Փառք Աստծուն ձեզ համար։ Ես հեսա կսկսեմ շուտով վերորտնի ձեզ, հալելույա, այսօր մեղքի մասին եմ խոսել, ոչ թե մեղքի մասին եմ խոսելու, մեղքի հետևանքի, շատ կարևոր է, որ մեղքի հետևանքների մասին մի փոքր խոսենք, որ հասկանանք վերջ-վերջո, երբ որ ինչ-որ բան կա, ինչից կարող է լինի, ու շատ հնարավոր է, որ շատ բաներ մենք մտածում ենք, դե մեր մոտ չի, բայց կարա լինի նաև, ոչ թե հենց 100% անան, բայց կարա լինի նաև մեղքի պատճառով այդ ամենը։ Դրա համար այսօր մի փոքր խոսենք դրա մասին, ես իմ մոտ մի քանի բաներ եմ հանել, կկարդամ, ինձ հետաքրքիր է մեղք գործելուց հետո մարդը ինչպիսի բաներ կարող ունենալ, մարդը ինչպիսի զգացողություններ կարող ունենալ, ինչպիսի անգամ տրամադրություն, պատկերացնում եք տրամադրություն։ Հալելույա, Փառք Հիսուսին, շուտով կսկսենք, կարող եք տարածել ձեր էջերով, Աստված օրհնի ձեզ, այսօր խոսելու ենք ինչ է անում մեղքը, կամ այսպես ասած մեղքի հետևանքները։ Ամեն, Աստված օրհնի ձեզ։ Իհարկե խաղ պետք չի անել մեղքի հետ, ելներս։ Մեղքը տարիներով դարձել է մեր այսպես ասած անբաժան ընկերը, տարիներով մեր հետ է եղել, դրա համար հենց Աստված խոսում է մեղքի մասին, անգամ պատրաստ ենք Աստծուն թողնենք, բայց մեղքը չթողենք, պատկերացնում եք ինչ դաժան բան է, շատերը չեն գալի դեպի լույսը, Աստվածաշնչում գրած է, որ իրանց մեղքերը չերևա, բայց ավելի լավ է գանք Տիրոջը, մեր մեղքերը երևա, որովհետև երբ որ մեր մեղքերը երևում է, Հիսուսը ոչ թե դատում է, ոչ թե քննադատում է, ոչ թե մեղադրում է, այլ հենց այդ մեղքերը ներում է։ Ու Հիսուսը որ կանչում է դեպի իրան, կանչում է ներելու, չի կանչում դատելու, չի կանչում մեղադրելու, քննադատելու։ Այո, կարող եք կիսվել, Լիլիթը կիսվեց, նոր ինձ մոտ ցույց տվեց, Աստված օրհնի ձեզ, Տերը օրհնի, կիսվեք ձեր էջերով եւ մենք կսկսենք։ Եկեք աղոթենք, Աստված օրհնի ձեզ, ինչ է մեղքի հետևանքը, ինչ է անում մեղքը ընդհանրապես, չենք խոսելու ոնց ենք անում մեղք անենք, չանենք եւ այլն, իհարկե չանենք, բայց շատ կարեւոր է, որ սիրելիներս մենք հասկանանք, որ տեսնենք ինչ է անում մեղքը, որ հասկանանք արժի մեղք ունենանք մեր կյանքում թե ոչ։ Սիրելի Հիսուս ջան, օրհնում եմ քեզ, օրհնում եմ քո անունը մեր մեջ, դիտողների մեջ, օրհնում եմ քույր ու եղբայրներիս կյանքում, Տեր իմ Աստված, խնդրում եմ մեղավորների համար, խնդրում եմ թմրամոլների, ալկոհոլիկների, բանտարկյալների համար, Տեր Աստված, խնդրում եմ այն քույր եւ եղբայրներիս համար, ովքեր գերության մեջ են, մեղքի մեջ են, բայց կամ չեն հասկանում, որ մեղքի մեջ են, կամ էլ չեն կարողանում ազատագրվեն այդ մեղքերից, թող որ այսօր քո զորությունը գա, թող որ մենք աղոթքով Տեր իմ Աստված գանք, բարեխոսենք, խնդրենք եւ դու վերևից երկնքից ձեռքդ մեկնես եւ մարդիկ ազատ լինեն այդ գերությունից, այդ մեղքից, նրանք գան ու բնակվեն քո խոսքի մեջ, ճանաչեն քո խոսքը, ճանաչեն քեզ եւ ազատ լինեն, ազատագրված լինեն, Տեր իմ Աստված։ Շնորհակալ եմ, որ դու կաս, փառած Թագավոր, երկնային Հայր, մեր սրտերի մեջ։ Դու գիտես, Տեր իմ Աստված, թմրամոլության, կախվածության այդ գերության զորությունը, այսպես ասած, այդ ալկոհոլի գերությունը, զորությունը։ Դու գիտես, Տեր իմ Աստված, շնությունը, կազինոն, Տեր իմ Աստված, ինչպիսի գերությունով գերում մարդկանց, ոնց է տանջում թե իրանց հարազատներին,
Այսօր աղոթում եմ թե իրանց համար, թե իրանց հարազատների համար, սիրելի երկնային Տեր Հիսուս, բժշկիր, փրկիր, խնդրում եմ, ազատագրիր, Տեր, խնդրում եմ, Տեր, ամեն մարդ, որ քեզ է հուսացած, ամեն մարդ, որ քեզ է կանչում, իր վրա քո անունն է կանչում, իր կյանքի մեջ, ընտանիքի մեջ քո անունն է կանչում, ազատագրի, ների, մաքրի, ջնջի, խնդրում եմ նրանց մեղքերը, որի համար էլ դու խաչվել ես Հիսուս ջան, հալելույա, ամեն, փառք Հիսուսին, Աստված օրհնի ձեզ ելնես, Աստված թող զորացնի ձեզ, մենք մեղքի մեջ չբնակվենք, մեղքը եթե անկարծ մեր կյանքերում լինի էլ, մենք իսկույն փախնենք, վեր կենանք, ընկել ենք, օքեյ, վեր կենանք ու փախնենք, վեր կենանք ու վազենք դեպի Հիսուսը, վազենք դեպի կենդանի ջրերը, որ մեզ լվանա, դեպի Աստծո խոսքը, որ մեզ լվանա, Հիսուս Քրիստոսյանով, հալելույա, ինչ է անում մեղքը, այստեղ մի քանի բան ինձ մոտ գրել եմ, մեղքը կքաշի փետուրներդ եւ դու չես կարող սավառնել Սուրբ Հոգու քամիներով, ինչքան էլ ուզում է հզոր, զորավոր հավատացյալ լինես, հոգևոր լինես, ծառայող լինես, դու ինքդ գիտես, որ երբ որ դու մեղք ես գործում, նամանավանդ գիտակցաբար մեղքը, դու գիտեք գիտակցաբար ու անգիտակցաբար մեղքի տարբերությունը, գիտեք, ես ձեզի բացեմ անգիտակցաբար մեղքի ու գիտակցաբար մեղքի տարբերությունը, գիտակցաբար մեղք գործելն է, որ կարծրացնում է քո սիրտը, անգիտակցաբար մեղք գործելը ինձ թվում է դա չի կարծրացնում մարդու սիրտը, երբ որ անգիտակցաբար է մեղք գործում, չիմանալով է մեղք գործում, կամ այսպես ասած չէր հասկանում, որ մեղք կա գործել, դրանք չեն կարծրացնում մարդկանց սրտերը ինձ թվում է, այլ կարծրացնում այն մեղքը, որը գիտակցաբար է դու հասկանալով, որ դա մեղք է, որ Տերը չի ուզում այդպես անես եւ դու անում ես, սա է, որ կարծրացնում է շատ մարդկանց սրտերը ու գնալով քարանում է նրա սիրտը, ուրեմն այսպես մի բան եմ գրել, մեղքը կքաշի քո փետուրներդ, ինչքան էլ հզոր թևեր ունենաս, ինչքան է հզոր սավառնող լինես, ինչքան հզոր ծառայող լինես, ինչքան հզոր հովիվ լինես, ինչքան հզոր ավետարանիչ լինես, ինչքան հզոր հոգևոր մարդ լինես, մարգարե լինես, մեղքը կքաշի քո փետուրները եւ դու չես կարող սավառնել Սուրբ Հոգու քամիներով, Սուրբ Հոգու քամիների վրա չես կարող, հասկանում ես, անփետուր կլինես, ու ինչքան էլ դու ուզենաս այդ քամիների վրա սավառնես, քո փետուրները քաշված կլինի, այո քամին կլինի, այո դու ջան կթափես, բայց նա քեզի չի պայի իր վրա, դրա համար սիրելիներս, երբ որ մարդը մեղք է գործում, նկատել եք, որ մարդը էլ ոչինչ անելու հավես չի ունենում, մեղք գործելուց հետո ծուլություն է գալիս մարդու վրա, անգործություն է գալի մարդու վրա, մեղքը քեզ կդարձնի ծույլ եւ չգործող, ոչ մի բանի հավես չես ունենա անելու, ամեն, նկատել ես, երբ որ մեղք ես գործում, այնպիսի մի հատ բանը հարցակում է վրատ լինում, մեղք գործելուց հետո ոչ մեկի հետ չես ուզում խոսաս, ոչ մեկի հետ չես ուզում շփվես, ոչ մի բան չես ուզում անես, ուզում ես մեկուսանաս, իհարկե լավ է որ մարդը մեղք գործելուց հետո վազի Քրիստոսին, մեղք գործելը շատ վատ բան է, չպետք է գործենք, բայց մեղք գործելուց հետո չվազենք աշխարհ, այլ վազենք դեպի Քրիստոսը, հալելույա, մյուս բանը, առաջ գնալու ցանկություն չես ունենում, երբ որ մեղք ես գործում, երբ որ գիտակցաբար մեղք ես գործում, սկսում է Սուրբ Հոգին հանդիմանել, խրատել, մի խոսքով կամ դու այլևս առաջ գնալու ցանկություն չես ունենում ծրագրերդ իրականացնելու ցանկություն, անգամ ես նկատել եմ, դաժե կարող եմ համարձակվել ու ասել, ես իմ կյանքում եմ նկատել եք մեղք գործելուց անընդհատ ուզում ես քնես, այս աշխարհից կտրվես, խմող այն աշխարհիկ ժամանակ մեղք գործելուց հետո կամ մեղքեր գործելուց հետո սխալներ անելուց հետո հարցերից հետո մարդ ուզում է նարկոտիկ օգտագործի, ալկոհոլ օգտագործի, գնա սրա մոտ արդարանա, գնա նրա մոտ արդարանա, մի խոսքով ծածկի ոնց որ ասած, թմրեցնի այդ խղճի ձայնը, թմրեցնի Սուրբ Հոգու ձայնը, լռեցնի Սուրբ Հոգու ձայնը, հավատացյալ ժամանակ, երբ որ
մեղք եմ գործել նկատել եմ անընդհատ ուզում եմ քնեմ ոչ մեկի հետ չշփվեմ սենց ոնց որ կտրվես այդ աշխարհից իբր թե չզգաս բայց այտենց չի ավելի լավ ապաշխարես քան քնես քնելը քնի եթե ուզում ես բայց ծերելներս մեղք գործելուց անպայման վազի Քրիստոսի առաջ խոստովանի մեղքերդ Հիսուս Քրիստոսյանով մեղքը ինքնարդարացման մեղքը ինքնարդարացմանը բարեկամ է կանչում անընդհատ հենց մեղք ես գործում կամ հենց սխալ ես անում կամ հենց ինչ որ գիտակցաբար մեղքի մեջ ես ընկնում մի անգամից ինքնարդարացմանը բարեկամ է կանչում ասում է հասիր օգնության ու օգնության է կանչում ինքնարդարացմանը ինչի այսպես արես դրա համար ես այսպես արի բայց Սուրբ Հոգին մեղմ ասում է դու սխալ ես արել դու ապաշխարի դու վերականգնվի դու սխալ ես արել ամեն ինչ որ բան կարողանում եմ չէ կիսվել Աստված օրհնի ձեզ կարող եք հեսա ես նոր սկսելու եմ խոսքը այս մի քանի բանը գրել եմ ուղղակի ուզում եմ այսպես հերթով կարդամ դու կարող եք կիսվել ձեր էջերով Աստված թող օրհնի ձեզ թող մարդիկ էլ լսեն օրհնվեն Փառք Աստծուն ինչքան շատ մարդու սրտի կպնի այս խոսքերը այնքան լավ իհարկե ես չեմ ուզում այսօր մեղքի ու մեղքից հետո դատապարտման քննադատման ինչ որ բան խոսամ այլ ուզում եմ խոսամ որ մեղքը ինչ կարող անի մեր աչքերները բացի ուրեմն առաջի բանը մեղքը կքաշի քո փետուրները Սուրբ Հոգու քամիներով չես կարող սավառնել երկրորդը մեղքը քեզ կդարձնի ծույլ չգործող ոչ մի բանի հավես չես ունենալ առաջ գնալու ցանկությունը կկորի ընդհանրապես մյուս բանը մեղքը ինքնա արդարացմանը բարեկամ կկանչի օգնության համար ու անընդհատ ինքնաարդարացումով կուզենա այդ ձայնը լրացնի այդ խղճի ձայնը այսպես ասած կամ հանդիմանության ձայնը մեղքը ավելի շատ նպատակներ ունի հա այսպես եմ գրել մեղքը ավելի շատ նպատակներ ունի քան մենք պատկերացնում ենք այդ մեղքը օրինակ գործենք մի հատ չգիտեմ բարկանալա կամ չգիտեմ գողանալա նարկոտիկը չգիտեմ տարբեր բաներ ով որ ինչ կարա թող ավարի մեղքը ավելի շատ խորը նպատակներ ունի ցանկություն ունի մեղքը քան մենք պատկերացնում ենք հա մի հատ լույսոսորոն դնեմ տեղը մեղ գործի դու դիր տեղը լտես ով ում կդնի տեղը դու ավելի շատ կընկնես տեղը քան ինչ որ մեկին կգցես իր տեղը որովհետև դու Աստծունն ես պատկանում ու դու իրավունք չունես հասկանում ես մեղ գործելով փորձես հաղթանակներ ունենաս լավ այսպես ասեմ մեղ գործելով հաղթանակ մեզ պետք չունենա մենք քրիստոնյաներս մեղ գործելով հաղթանակի հասնելու հնարավորություն չունենք զրո է մեր այդ կողմի հնարավորությունները զրո է ամեն Աստված օրհնի ձեզ մեղքը ավելի շատ նպատակներ ունի քան որ մարդիկ պատկերացնում են կամ որ մենք պատկերացնում ենք օրինակներից մեկը Հռոմեացիների արդեն խոսքը մի հատ կարդամ Հռոմեացիների 6:23-ը ասում է որովհետև մեղքի վարձքը մահն է վերջ կարճ կոնկրետ մեղքը ավելի շատ նպատակ ունի ավելի խորը նպատակ ունի ավելի շատ երազանքներ ունի մեղքը որ իրականացնի մեր կյանքում քան որ մենք պատկերացնում ենք հեսա սականեմ օրինակ հա կգողանամ ու փող կունենամ մենք պատկերացնում ենք այդ մեղ գործելը գողացանք նպատակը սա էր փող ունեցանք բայց այնից չես հասկանում մեղ գործեցիր բաժանվեցիր Աստծուց կտրվեցիր Աստծուց կապը հեռացավ Աստծուց դեմոն սատանաները դևերը հարձակվեցին քո վրա գիտեք այսօր մի կնոջ հետ էի հանդիպել խոսում էինք բան իր խնդիրներից իր վիճակներից էր պատմում աղոթեցինք իր համար գիտես երբ որ մարդկանց հանդիպում ես տվյալ այսօրվա իրավիճակն են պատմում ու երբ որ խոսում են մարդիկ ես հասկանում եմ որ ասում եմ արեք հələ մի քանի դռներ կա ասենց հասկանալով արդեն հա արեք հələ մի քանի դռներ կա այս դռները փակենք
մի հատ սատանային քշենք քո կյանքից, այդ դռները փակենք, չներելը, ոչմ մի խոսքով բարկանալը, խռովությունը եւ այլ, արի լեզ դռները փակենք, նորից դևերին, որ քշենք էլ հետ չգան։ Հասկանում ես, այսինքն կան դռներ, որոնք բաց ենք թողում, սկվազնակի պես, մտնում, ելնում են, ինչ ուզես անեն, այդ իրանց տան պես են վարվում մարդկանց կյանքերը, իրանց սեփականության պես են վարվում, ոնց որ հիշում եք այն տեղը, որ ասում է, երբ որ դևերը դուրս են գալիս, ման են գալիս, տեղ չեն գտնում, հետո ասում են գնամ իմ տունը, դրա մասին մի հատ քարոզում եմ շատ ուժեղ, գնամ իմ տունը, որտեղ մաքրված սրբված է ու պարապ է ու չբնակեցված է։ Գիտես, այսպես մեկ-մեկ դևերը գալիս են իմ տունն են անվանում, հələ ամենացավոտ բանը իմ տունն են անվանում այդ կյանքը, մի հատ է sense մտնում, հելնում, ավիրում այդ սրբված եւ հարդարված տունն էլ դարձնում են աղբանոց։ Ամեն մի խոսքով սիրելիներս, մեղքի սատանայի առաջարկը, մեղքի հետևանքները ավելի խորն են, նպատակները ավելի խորն են, քան մենք պատկերացնում ենք։ Մեղքը քեզ կմեկուսացնի, դեպրեսիկ կդարձնի, խոստովանիր եւ ազատագրվիր, ստեղ սենց եմ գրել։ Մեղքը քեզ կմեկուսացնի, եթե դու չխոստովանես, մեղքը քեզ դեպրեսիկ հիվանդ կդարձնի, եթե դու ինչ որ մեկի հետ չկիսվես ու չխնդրես, որ քո համար աղոթի, կարա ինքը ներսից թե ֆիզիկական, թե հոգևոր հիվանդություն քեզի տա։ Դրա համար շատ մարդիկ կան մեղքեր են գործում, ծածուկ մեղքեր են գործում սիրելիներս, չեն պատմում ոչ մեկին, չեն ասում ոչ մեկին ու այդ իրանց համար անհանգստություն ա գալի, հետո իրանք ընկնում են ստրեսների մեջ, դեպրեսիաների մեջ, հետո բանից պարզվում է իրանք մի հատ ծածուկ մեղք էին գործել, որ ոչ մեկի չէին ուզեցել ասեին, բայց հետո բոլորը իմացան։ Մի խոսքով Դավիթ թագավորը մի հատ լավ բան ասում որ ծածուկ մեղքերից էլ ինձ ազատ արա, ծածուկ մեղքերից, այսինքն մեղքեր կան, որ ծածուկա չեմ էլ իմանում, հայտնի էլ չեն կամ արել եմ չեմ էլ հայտնել, չեմ էլ խոստովանել, այդ ծածուկ մեղքերից էլ հայտնի արա ինձ մաքրիր ինձ Հիսուս ջան, Աստված ջան։ Ամեն մեղքը քեզ կմեկուսացնի, դեպրեսիկ կդարձնի, խոստովանիր եւ ազատագրվիր Հիսուս Քրիստոսյանով։ Մյուս տեղը, մյուս բանը, որ ուզում եմ կարդամ, մեղքը ուժեղներին ծնկի կբերի դեպի Աստված, իսկ թույլերին կփոկի Աստծուց եւ կհեռացնի։ Մեղքը ուժեղներին, մեղք երբ որ գործում ես, սխալ երբ որ անում ես, ուժեղներին մի անգամից ծնկի կբերի Աստծուն, զղջալով, ապաշխարելով, ներողություն խնդրելով կվերականգնվի, բայց գիտեք, որ մեղքը թույլերին պոկում Աստծուց տանում է։ Բոլորը գալիս են Աստծուն, լավ է, վայելում են Աստծուն, օրհնվում են Աստծուց եւ այլն, բայց երբ որ մեղքի մեջ են ընկնում, վերականգնվելու ուժ ու զորություն չեն ունենում։ Հասկանում ես ու հետ են վերադառնում աշխարհ մտածելով կամ սատանայի սուտը ընդունելով, որ իմ մոտ չի ստացվի, իմ մոտ չի ստացվում։ Միգուցե ինչ որ մեկի մոտ ստացվել, այն մոտ չի ստացվում։ Դա էլ սատանայական սուտն է, որ ասում է, տես դու մեղք գործեցիր նորից, դու խոստովանեցիր մեղքերը, դու խնդրեցիր ներում Աստծուց քո մեղքերի համար, բայց դու նորից մեղք գործեցիր, քո մոտ չի ստացվում, հեռացիր Աստծուց, թող Աստծուն։ Ու այս խաբկանքը հեռացնում Աստծուց։ Դրա համար այստեղ այսպեսի մի բան եմ գրել. մեղքը ուժեղներին ծնկի կբերի դեպի Աստված, իսկ թույլերը կփոկվեն Աստծուց եւ կհեռանան Աստծուց։ Այնպես որ ուժեղ եղի Աստծուց, ամուր բռնվի Աստծուց, մեղք գործելուց էլ ծնկի Աստծո առաջ, խոնարհվի Աստծուն, ապաշխարի, ավելի լավ ներողություն խնդրի, ապաշխարի, խոստովանի, ազատագրվի, քան թե ներսը պայի դառնության ջրեր կբարձրանան, երբ որ մեղք գործես եւ ծածուկ պայես ու չխոստովանես։ Ամեն։ Հալելույա։ Մյուս բանը որ գրել էի, մեղքի հարցերի մեջ որ մարդը այսպես եմ գրել, մեղքերի, հարցերի, խնդիրների մեջ է,
որ մեկ այս բանը օրինակ բերե մեղքերի հարցերի խնդիրների պարտքերի կամ չգիտեմ ինչերի մեջ է որ մարդը ասում է լավա քիչը խաղաղությունով քան լիքը այս խնդիրներով մի ժամանակ թվում ամեն ինչ լավ է այն եղել է չէ որ մարդ մեկ մեղքագործ է բան sense է տանջանք է բանը մեջ է իրա նայել երեխեքին երջանիկ խաղում են վայելում են ասում ախ երանի սրան կամ նայում են մի հատ աղքատ քասի մեկին կամ գյուղը մեկին նստած ասում երանի սրան ոչ դարդ ունի ոչ ցավ որտեղ մեղքի բեռը այնքան ծանր է որ ասում ես երանի ես ոչ մի բան չունենայի բայց sense անմեղ sense այսպես ասած հանգիստ ապրեի իմ համար sense աղքատ թեկուս քասիբ թեկուս չգիտեմ գյուղում անկյունում անդարդ այսպես ասած անդարդ ապրեի մեկ sense լինում է չէ որ համեմատական է ստանում այս ժամանակա որ մեղքերի արծերի խնդիրների մեջ մարդը ասում է լավա քիչը խաղաղությունով ու մեր պետք է ամեն ինչի անում ունեմ ես կոմենկոմ բայց լիքը խնդիրներ նաև մյուս բանը մարդը ամենախեղճ ու աղքատ ժամանակ այն ժամանակ է երբ որ մեղք կա գործում մեղք գործելուց է մարդու մոտ գալիս այդ խեղճ ամենախեղճության աղքատիկ ամեն առումով աղքատիկ ու ամենախեղճ վիճակը մարդու մոտ մեղք գործելուց է լինում սխալներ անելուց խնդիրներ հարցերի մեջ պարտքերի մեջ անգամ ընկած մարդիկ ամենախեղճ մարդիկ են որոնք իհարկե սխալ բաներից պարտքեր են ու հարցեր խնդիրներ ա գալի կյանքների մեջ հիմա մի քանի տեղ շարունակեմ աստվածաշնչից ելներս Աստվածաշնչի Հակոբոսի մեջ 1:15-ում գրված է այնուհետև որ ցանկությունը հղիանում է ծնվում է մեղք ցանկությունը հղիանալ գիտի ու ցանկությունը ծնում է մեղք մեղքի հետևանքը մեղքի վարձքը մեղքը ինչ անում մահից որտեղից է ծնվում մեղքը ցանկությունը երբ որ հղիանում է երբ որ ցանկանում է մարդը ուժը երբ որ նայեք Աստվածաշունչն էլ ինչ ասում է միշտ ապիր հարստանալու այդ հասկացողությանդ հետ անգամ ցանկության շտապելուց հարստանալու շտապելուց մեղքի մեջ կարաս ընկնես ու ասում է չէ շուտ հարստանամ կամ ցանկացած շնության մեղքը ցանկությունը հղիանում է ծնվում է մեղք ցանկությունը հղիանում է որ փող ունենաս գնում ես գողություն ես անում ծնվում է մեղք ասում է երբ որ էդի ծնվում է քո մեջ ծնվում է քո կյանքում մեղքն էլ որ կատարում ես դառնում է մահ ծնվում է մահ Անենց հետաքրքիր բացատրում է Հռոմեացիների մեջ 6-րդ գլխում ասում է մեղքի վարձքը մանա Հակոբոսի 1:15-ում ասում է մեղքը երբ որ կատարվում է մահ ծնում Փաստորեն մեղքը կատարելուց կարա ծնի մահ որտեղից է մեղքի ցանկությունը գալիս երբ որ դու արդեն միտք ես առնում հղիանում է քո միտքը մեղքով այդ ժամանակ կատարվում է եւ ծնում է մահը ամեն հալելույա կարողացա չէ բացատրեմ մեղքը որովհետեւ ցանկությունը հղիացած է ծնվում է մեղքն էլ երբ որ կատարվում է մահա ծնում մեղքը երբ որ մենք իրականացնում ենք գլուխ գովալ, պարծենալ, գնում սրա մոտ, գլուխ են գովում, սրան սենց արեցի, նրան նենց արեցի, սրան գիտես ինչ արեցի, սրան գիտես ինչ ասեցի, այն օրը նրա կնոջ հետ, այն օրը նրա գիտես սրան, այն օրը այս հարևանի հետ շնացա, այս արեցի, այն արեցի, ու հելնում գլուխ են գովում, ու այդ խոսքերը իրանց մահվանա դատապարտում պատկերացնում ես, փոխանակ հասկանան, որ մեղքը կատարվել է մահա ծնել, ոչ թե պարծանքա ծնվել, ես պարծենում ես գլուխ ես գովում, այլ մահա ծնվել քո կյանքում, դու դեռ խաբար չես, հետո որ մի քանի օր հետո մի հատ փորձանքի են հանդիպում մարդիկ, մի հատ խնդիրի են հանդիպում մարդիկ, ասում էին ինչ էի արել, ես աղին բարություն եմ արել, բան, մի օր մի հատ լավ վկայություն տամ, քանի հիշեցի,
մի հատ վկայություն տամ մի հատ եղբայր վկայում էր իր կյանքից ասում է ես շնության մեջ էի ու ասում է գիտես ոնց էի արդարացնում իմ շնությունը ասում էի հա դե առանց մարդ կին է էլի իրան օգնության կարիք կա չէ դե ինչ է ես իրան օգնում եմ ես իրա կողքին եմ համել շնանում են կոպիտ ասած բայց ես լավություն եմ անում այդ կինը մենակ կինա ոչ ամուսին ունի ոչ բան օգնում եմ իրան անգամ եթե երեխա էլ ունի չեմ հիշում հետո ինքը նույնը վկայում էր ասում էր երբ որ ես շնության մեջ էի շնության մեղքի մեջ էի միշտ sense մտքեր էր ինձ գալիս միշտ sense մտքեր էր գալիս ինքը ամուսնացած էր էլի ասում էր ու ես միշտ սպասում էի կամ միշտ մտածում էի ախ կինս երբ է մեռնելու կամ կինս երբ է հիվանդանալու մեռնի ու ինքը խոստովանում էր ուղղակի ասում է երբ որ ես շնության մեջ էի ես անընդհատ սենց չէի ասում դե բնական է կանոջս չէի ասում որ տենց մտքեր ունեմ բայց ասում եմ միշտ այդ մտքերն էր հեսա կինս կհիվանդանա կմեռնի ես արդեն արխային էլի բայց կարամ ինչ որ մեկի հետ քնեմ կամ ինչ որ բան ու ասում եմ մեղքի նայեք որ ասում եմ մեղքի ցանկությունը ավելի խորնական մենք պատկերացնում ենք փաստորեն ինքը ցանկանում էր մտավոր էլի ինքը ցանկանում էր ավելի լավ կինս հիվանդանա մեռնի դե չբաժանվե որ չիմանան սենց մի խոսքով որ սիրածների պատճառով բաժանվել է բայց ասում եմ մտով խոստովանում էր էլի ապաշխարել է իհարկե եղբայրը ապաշխարության հետո վկայում էր խոստովանում էր ասում եմ այդ ժամանակ մտածում էի կնոջս մեռնելու մասին ոչ թե ես սպան էի ասում էի որ մեռնի սենց հանգիստ կլինի մի խոսքով նաև մահերա ցանկանում մեղքը մայրա ցանկանում ու ինքը իրանով ծնում է մեղքը այո այս առիթից օգտվելով սիրելիներս ես ուզում եմ ասեմ մենք միշտ շատ ենք մեղմացնում այո լիքը հիվանդությունների պատճառ ու մահերի պատճառ կարա լինի մեղքը մենք միշտ այս խոսք աստվածաշնչից այս խոսքը վերցնում ենք բերում մարդկանց ուզում ենք մխիթարենք բան որ չէ դե Հիսուսը ասեց չէ Հիսուսի մոտեցան ասին հիմա այս մամայի մեղքի պատճառով թե papayi մեղքի պատճառով որ այս երեխան հաշմանդամ է ծնվել կամ այսպիսի երեխա է ծնվել ինչի պատճառով ասում ոչ հոր պատճառով ոչ մոր պատճառով այլ որ Աստված փառավորվի մենք այս խոսքով սա մեղ գործողներին ուզում ենք մխիթարենք ուզում ենք չգիտեմ ինչեր անենք այո ես քեզ ասում եմ ու Աստվածաշնչից եմ ասում ու ոչ թե վախացնում եմ կամ ինչ որ բան եմ ասում այո լիքը շատ հիվանդություններ ու մահեր կան մեղքի պատճառով այո մեղքի մեջ են դրա համար մահանում են շատերը այո մեղքի մեջ են դրա համար շատերը հիվանդ են ու մենք գիտենք թմրամոլների ու պլանքաշների հարբեցողների կամ չգիտեմ ինչ երեխաներ կան շատ հաշմանդամ են ինվալիդներ են ծնվում ու բժիշկները ապացուցված է որ ասում են այդ օգտագործելուց է մի խոսքով թմրադեղեր օգտագործելուց է եւ այլ երեխա ունենալու խաթր մի քանի ամիս թարգում են տղամարդիկ կամ չգիտեմ եթե կանայք են կանայք թարգում են որ առողջ երեխա ունենան նորից էլի մտնում են այդ մեղքի մեջ թմրադեղերի կամ ալկոհոլի կամ նայեք ըստ Աստվածաշնչի եմ ուզում այս հիմնավորեմ նաև էլի գալիս են հիշում ես անդամալույցի բերում են Հիսուսի մոտ Հիսուսը նրանց հավատքը տեսնում է եւ Մարկոս 2-ի 5-րդ խոսքը կարամ կարդամ Հիսուսն էլ նրանց հավատքը տեսնում է եւ ասում է անդամալույցին նայ հիվանդին անդամալույցին պարալիզացված մեկին տես ինչ է ասում հավատքը տեսնում է հրաշք անում է բժշկությունը գալիս է ու տեսեք հետաքրիր ինչ ասում որթակ թողված են քեզ քո մեղքերը իհարկե շատ տեղեր կան կարակ դուք էլ ինչ որ տեղեր հանեք հիմա ասեք այս ինչ տեղն էլ այո շատ տեղեր կան այդպիսի որ Հիսուսին մոտիկանում են բժշկության համար բայց Հիսուս ասում է քո մեղքերը թողված են վերկաց մահիճը եւ գնա ոսում ես բժշկությունը մեղքեր ներվածի հետ ինչ կապ ունի կամ հիշում եք որ մեկին բժշկում է մի րոպե ասեմ դաժե սենց հիշում եմ այն ջրի ավազանի մեջ որ սպասում է հրեշտակը գալիս է ջրի ավազանը խառնում է իրան կարծեմ
ինքնա ոնց որ հա մի խոսքով բժշկումը հետո չգիտեմ որտե տաճարում նորից հանդիպում է այսպիսի բառեր է Հիսուս ասում գնա այլևս մեղք չգործես որ ավելի դաժան կամ ավելի վատ չլինի քո կյանքում նույ բժշկելա անդամանույցա հիվանդա վերջ-վերջո տկարա մարմնավոր հիվանդություն է ունեցել բժշկվելա ու երբ որ Հիսուսը ինչ որ պատճառ եղավ մի պա գնաց այդ տղան հետո նորից հանդիպում ասում է գնա այլևս մեղք չգործես որ դրանից բեթար չլինի ամեն ու մեղքը կարա համ հոգևոր մահ արժանացնի պարգևի քեզ համ կարա մեղքը ֆիզիկական ինչու ոչ մահել պարգևի քեզի շնացող կնոջը հիշի շնացող կինը սիրելիներս հայ քարկոծվում էր ու մեռնելու էր նաև մարմնավոր հոգևոր այո շնության մեջ մեղքի մեջ մահանում է բայց նաև մեղքը կարա մարմնավոր մահել բերի ինչի ոչ տեսնում ենք կողքներս որ լիք այդպիսի դեպքեր կա մեղքի պատճառով օրինակ ես հիշում եմ մի հատ եղբայր վթարի էր ենթարկվել հենց մեքենայի մեջ ինքն ու իր սիրեկանը մահացել էին ինքը ընտանիք ուներ ինքը երեխաներ ուներ բայց այսպես գնացել էին վթարի էին ենթարկվել ու երբ որ բանից պարզվեց մեքենայի մեջ ինքն ու իր սիրեկանն էին շնանալուց մեղքի մեջ գնացել էին ու մահացել էին այո մեղքը կարա նաև ֆիզիկական մահ պատճառի մարդուն մեղքը կարա նաև հոգևոր մահ պատճառի իհարկե դա միանշանակ Աստվածաշնչում գրված է որ երբ որ մեղք գործեցին այդ բաժանումը եղավ Աստծո ու մարդու մեջ բաժանում եղավ նայեք ծննդոց երրորդ գլխում այսպիսի բան կա երբ որ Ադամը Եվան պտուղը կերան արգելված պտուղը կերան աննազանդություն արին ասում Աստծո ձայնը որ լսեցին Ադամը եւ իր կինը թակ կացին պաղկվեցին Աստծո երեսից մեղքը մեղքի հետևանքը պաղկվում ես ծածկվում ես հեռանում ես փախնում ես եկեղեցուց փախնում ես Աստծոց փախնում ես սրբությունից լույսից փախնում ես որ չերևա առաջի բանը կարանք ստեղ նայենք այս գլխի մեջ առաջի բանը ծածկվեցին փախան պաղկվեցին Աստծոց մեղքից հետո Աստված կանչում է ուրեք ինչ եք 10-րդ խոսքում ասում է վախեցանք սկսում ես վախենալ եւ փախնել պաղկվել ինչի ես վախենում ընդ գրածա որովհետեւ մերկ էի վախեցա որովհետեւ մերկ էի ով մերկացրեց ով աչքերդ բացեց ավելի շուտ որ տեսար քո մերկությունը մեղքը ուստեղ լավ ասում 11-րդ խոսքում ով պատմեց քեզ թե դու մերկ ես հիմա նայեք այստեղ այսպիսի մի հայտնություն սիրելիներս գիտեք սատանան սկզբից թաքուն ասում է մեղք գործի ոչ մեկ չի իմանա մի անգամը բան չի լինի այնքան լավ է այս մի անգամը շնացի այս մի անգամը նարկոտիկ օգտագործի այս մի անգամը արբեցողությամբ այս մի անգամը գողություն արա այս մի անգամը խափի այս մի անգամը մի հատ ծխի դե լավ մի հատ կարակ դուք լիքը ավելացնեք այս մի անգամը բամբասի այս մի անգամը ծեծի այս մի անգամը սպանի մի խոսքով ոչ մեկ չի իմանա բայց հետո նայ ասում ով է պատմում քեզի որ դու մերկ ես հենց ինքն էլ պատմում է ինչպես է պատմում մեղադրելով քննադատելով դատապարտելով քեզի ասում որ դու մեղավոր ես դու արժանի ես մահի ում է պետք է քո կյանքը եկեղեցի անգամ թույլ չի տալիս մտնես շատերը վկայում են ասում ես այնպիսի մեղքի մեջ էի գնում հասնում եմ եկեղեցու աստիճանների մոտ չէի կարողանում մտնել եկեղեցի ասում եմ ես անարժան ես մտնեմ եկեղեցի ինչ անեմ դատապարտելա մեղադրելա քննադատական մեղքես գործում ասում ելում ես պետք դու սենց Աստծուն մի գնա
մնա ու շարունակի մեղքի մեջ ապրել։ Էս էլ քո ճակատագիրը, այսպես խափում է։ Բայց ոչ։ Մենք Հիսուսյանով խոստովանենք, ապաշխարենք եւ կազատագրվենք։ Երկրորդ բանը, որ կարողանում ենք այստեղ տեսնել, 12-րդ խոսքում է ծննդոց, ասում է նա որ ինձ տվեցիր, նա տվեց ինձ այդ ծառից կեր, այն կինը, որ ինձ հետ տվիր։ Չի ասում իմ կինը, ասում է նա այն կինը, որ ինձ հետ տվիր, իմ մոտ տվիր կամ չգիտեմ, ինձ հետ տվիր, սենց է գրած։ Հələ բասի հələ այս on բանը բանի տաբլետի վրա է, պլանշետի, հələ մի հատ ստեղ էս մի գրքի մեջ էլ տենամ, այսպես է, ինձ հետ տվիր, 12-րդ խոսքը, 3:12-ը, և Ադամ ասեց այդ կինը, որ ինձ հետ տվիր, հա, նա տվիր ինձ այդ, նա տվեց ինձ այդ ծառի, հա, այդ կինը, որ տվեցիր իմ հետ ապրի, այդ կինը, որ տվեցիր իմ հետ այս այգին խնամի կամ մշակի, չի ասում իմ կինը, հա, հետաքրքիր էդ է լավ, ինչ-որ բան խոսում սրա մասին, բայց այդ դրա մասին հետո կխնդրենք Աստծուն, կբացի ինչի նկատի ուներ Ադամը։ Մի խոսքով, արդարանալը, հա, ինքն արդարանալը, այդ որ տվեցիր ինքը խաբեց, ընդեղ էլ օձը ինձի խաբեց, հա, հետո արդեն տեսնում ենք հետևանքը մեղք գործելուց հետո հետևանքը, մի քանի բան կարդամ։ Շատ պիտի շատացնեմ քո հղիության ցավերը, ցավով է զավակ ծնելու, փաստորեն հեշտ է լինելու, սիրելի կանայք, սիրելի քույրեր, շատ հեշտ է, երբ որ մեղք չլիներ աշխարհի մեջ, շատ հեշտ է լինելու զավակ ծնելը, շատ հեշտ է լինելու երեխա ունենալը։ Փաստորեն ստեղից է դժվար եղել, ստեղից է սկսել այդ դժվարությունը։ Շատ պիտի շատացնեմ քո հղիության ցավերը եւ ցավով պիտի ծնես զավակ։ Փաստորեն հեշտ ու հանգիստ ծնվելու էինք։ Այս մեղքը էլի դժվարացրեց ցավով, դրա համար կանայք հիմա մեկ-մեկ որ ասում ես դե 4-րդը, 5-րդը, 10-րդը արի ունենանք, ասում է դու ինչ չես խղճում, այ որ մեղք չլիներ, այդ խոսքերը չէին ասի։ Դեպի քո հիմա կասեք լավ, մի խոսքով թեմայից չշեղվենք։ Դեպի քո մարդը լինի քո փապակը եւ նա իշխի քեզ վրա։ Կինը չի սիրում, չէ, որ իրան ասեն սենց արա, մենց արա, մեղքի պատճառով չգիտես ոնց, ասում է արդեն մարդդ, ամուսինդ իշխի քեզ վրա։ Հիմա Ադամի, որտեվ դու լսեցիր քո կնոջ խոսքին եւ կերար այդ ծառից, որի համար պատվիրեցի քեզ ասելով նրանից չուտես, նայեք հետաքրքիր հայտնություն, տես, կարդում ենք ու տեղում հայտնությունը ստանում ենք։ Ադամին, սիրելիներ, սատանան չի խաբել։ Ադամին սատանան չի խաբել, ու այստեղ Աստված էլ ասում է, այ որ դու լսեցիր քո կնոջ խոսքին եւ կերար, կինն է, կնոջ խոսքին է լսել, կինն է խաբել։ Լսեցիր կնոջդ խոսքին եւ կերար այդ ծառից, որի համար պատվիրեցի քեզ ասելով նրանից չուտես։ Անիծյալ լինի երկիրը քո պատճառով։ Նայեք, հետևանքները, որ վերնագիրն էլ այդպես եմ գրել, մեղքի հետևանքը, կամ ինչ է անում մեղքը, հա։ Անիծյալ եղավ երկիրը մեղքի պատճառով։ Նեղությունով ուտես նրանից կյանքիդ բոլոր օրերում, նեղությունով հացդ, այսօր շատ շատերը հացի խնդիր ունեն, այսօր շատ շատերը սիրելիներս իրականում աշխատանքի խնդիր ունեն, նեղությունով են կրում այդ հացը, նեղությունով են գտնում այդ հացը, ուտում այդ հացը, էլի դա էլ է մեղքի պատճառով։ Հիմա կասես պաստորն են, որ շատ ունեն լավ են ուտում, իրանք մեղքի մեջ չեն, ոչ, ես այդպեսի բան չեմ ասի, որտեվ իրանց համար է մի ուրիշ բան է գրած։ Այո, անօրենությունով, հաց, մի խոսքով, մի վաստակիր եւ այլ, նեղությունով ուտես նրանց կյանքիդ բոլոր օրերում։ Նա փուշ ու տատաս բուծեցնի քեզ համար եւ դաշտի խոտ ուտես։ Բանջար ուտելը մեղքի պատճառով է։ Տատաս բուծնի քեզ համար եւ դաշտի խոտ ուտես։ Երեսիդ քրտինքով հաց ուտես, մինչև որ ետ դառնաս դեպի երկիրը, որովհետև նրանից առնվեցար նրա համար, որ հող էիր դու եւ դեպի հողը դառնաս։ Այստեղ էլ մահը, հող էիր մարմինը, հող էր
եւ հող դառնա։ Այստեղից էլ ֆիզիկական մահը նաեւ ծնվեց։ Այն ժամանակ որ մեղ գործեցին, փախան, պաղկվեցին, առանձնացան, վախեցան Աստծուց, հեռացան Աստծուց, փախան Աստծուց, հեսա հոգեվոր մահներ, անջատում եղավ Աստծու հետ, հա, եւ սա երկրորդը, որ ասում է հողը իր հող դառնաց։ Կամ շատ անգամ ասում են առաջին մահը դա հոգևոր մահն է, երկրորդ մահը դա ֆիզիկական մահն է, բայց դու առաջին մահի մասին տեղյակ ես լինում այն ժամանակ, երբ որ երկրորդ մահին ես հանդիպում, այսինքն ֆիզիկական մահին հանդիպելուց են շատերը հասկանում, որ հոգևոր մահացած են եղել։ Եթե չեն գալի իհարկե Տիրոջը, այդ ժամանակ կենդանի ժամանակ հասկանան, որ մեռած էին, ապրում էին, բայց մեռած էին մեղքի մեջ ու մեռած էին մեղքով։ Ամեն, ուրեմն, Փառք Հիսուսին, ամեն հայտնության համար, ամեն խոսքի համար, ձերնես։ Այստեղ միտեղ էլ ուզում եմ կարդամ ինչ կարա անի մեղքը, ինչ է անում մեղքը։ Եսայի 59:1-2-ը 1-2-ը կարդամ, ահա Տիրոջ ձեռքը չի կարճացել փրկելու համար, այսինքն Տերը միշտ հնարավորություն ունի փրկելու, օգնելու, նրա ակաժները չի ծանրացել լսելու համար, այլ ձեր անօրենություններն են բաժանում ձեր եւ Աստծո մեջտեղը։ Այսինքն մեր անօրենությունները, մարդու մեղքը կարա բաժանի Աստծուն, ձեր եւ Աստծո մեջտեղը, պատշարի, մեղքը կարա պատ հանդիսանա ստեղծողիդ հետ հարաբերվելու, ստեղծողիդ հետ կապը ամուր լինելու համար, ոնց որ տեսնում ենք, որ փախավ պաղկվեց Ադամը Եվան փախան պաղկվեցին մեղ գործելուց հետո։ Ուրեմն այստեղ ինչ ալնում մեղքի պատճառով գրված է, որ բաժանում մեղքն է, ձեր անօրենություններն են բաժանում ձեր եւ ձեր Աստծո մեջտեղը։ Ու մեղքը կարող է բաժանում բերի Աստծու հետ եւ շարունակությունը ձեր մեղքերը, նայեք, ծածկեցին Աստծո երեսը ձեզանից, որ չլսի։ Աստված ասում է, ականջներ ունի եւ լսում է, բայց մեղքի հետևանքով նա ինչ հետաքրիր ասում է ձեր մեղքերը ծածկեցին նրա երեսը, որ չլսի ձեզ։ Մեղքը կոպիտ ասած փակեց Աստծո աչքերն ու ականջները ձեր ուղղությամբ նայելու ու ձեր ուղղությամբ լսելու։ Հիմա կասես Աստված ինձ չի լսում, Աստված ինձ չի լսում։ Ձերնես Աստվածաշունչը ասում է, որ երբեմն մեղքը կարա փակի Աստծո երեսը, որ քեզ չլսի Աստված։ Ամեն, ամեն Աստված ողորմի մեզ, Աստված ողորմի բոլոր մեղավորներին։ Մեղքը ինչ կարանի, Եսայի 43:24-ում ասում է, դու ինձ նեղացրել ես քո մեղքերով։ Մի տեղ էլ գրում է, դու ինձ բարկացրել ես քո մեղքերով, այսինքն մեղքը կարա բարկացնի Աստծուն, մեղքը կարա նեղացնի Աստծուն։ Այստեղ ասում է, դու ինձ նեղացրել ես քո մեղքերով եւ ինձ հոգնացրել ես քո անօրենություններով եւ ինձ վաստակացրել ես քո անօրենություններով։ Տեսեք ինչեր կարա անի, մեղքի հետևանքի մասին եմ խոսում ցելներս։ Մեղքի հետևանքը ու մեղքի նպատակ ավելի խորն է։ Հա մենք գիտենք, այդ ամենք են կներեք այս բառը օգտագործեմ։ Խմենք, կայֆավատ ելնենք, շնանան, կայֆավատ ելնենք, նարկոտիկ օգտագործենք, կայֆավատ ելնենք, կներեք, քույրիկներ ջան, եղբայրներ ջան, այս բառերը օգտագործելու համար, այս անենք հաճույք կլինի, այս անենք հաճույք կլինի։ Մենք գիտենք այդ է նպատակը մեղքի։ Ոչ, խռովացնում ենք Աստծուն, բարկացնում ենք Աստծուն, նեղացնում ենք Աստծուն, մեզանից մահ ենք ժառանգում, բաժանում է լինում Աստծու։ Պատկերացրեք ինչեր, ու ստեղծողի, ու ծնողը, քույրը, եղբայրը, հայրը, մայրը երեխայից կարող է բաժանվի մեղքի պատճառով։ Մատթեոս 27:4-ում ես մեղ գործեցի անմեղ այրուն մատնելով գիտակցում է նայ երբ որ մարդը մեղքա գործում երբ որ մարդը մեղանչում է սիրելիներս ու գիտակցում է ու հասկանում է որ մեղք եմ գործել գնում է կոպիտ եմ էլի ասում
գնում ասում է սատանա ես ինչ արեցիր ես մեղ գործեցի էսի այն Հովանեսի կներեք Հուդայի պատմությունն է որ Հուդան մատնեց Հիսուսին ու վազեց քահանաների մոտ ու ասեց ես մեղ գործեցի անմեղ այրուն մատնելով անմեղ այրուն թափվեց նրանք էլ ասում են նայեք սատանայի պատասխանը միշտ մեղ գործելուց հետո համոզում է, չգիտեմ, դասավորում ամեն ինչ անում է, որ դու մեղ գործես, ու երբ որ մեղք ես գործում, վնասում ես, տեսնում ես հետևանքը, տեսնում ես մեղ գործելու հետևանքը, տեսնում ես մեղ գործելու արդյունքները, տեսնում ես ինչ կարա լինի, մարդ կարա մահանա, ու այդ ժամանակ գնում ես ասում ես անմեղ այրուն մատնեցի, տեսեք Մատթեոս 27-ի 4-րդ խոսքն է, տեսեք պատասխանը սատանայի, մեզ ինչ, դու տես Սատանան ինձ ինչ դու նայ խորի սրա մասին սիրելիս երբ որ մեղք են գործում ասում ենք վայ ես ինչ եղավ ինքը ասում է ինձ ինչ լավա եղավ ես դրան էլ սպասում եի ինձ ինչ իսկ երբ որ մենք Հիսուսի մեջ ենք լինում ինչ որ սխալներ ենք անում ինչ որ բաներ ենք անում ասում ենք այս ինչ եղավ Տեր իմ Աստված ասում է ձեռքդ տուր բարձրացնեմ ու այլևս գնա մեղք չգործես ամեն իսկ սատան ասում է ինձ ինչ սատանան այդքան վատն է սիրելիներս մի հատ լավ հայտնություն կա ստեղ շատերից եմ լսել ասում են լավ այն ժամանակ մեղքի զոհ կար վերջո սխալների համար գոնե քահանաներ էին էլի կանչեին ասեին արի մի հատ դեպ զոհ անենք այրուն թափեցիր, անմեղ այրուն մատնեցիր, արի մի հատ խունկ ծխենք, զո անենք եւ այլն մեղքերի թողություն ունեցի։ Ասին մեզ ինչ էլի մահացավ, գնաց կործանվեց, բայց հետաքրքիրը գիտեք որն է, որ ինքը գնաց զղջաց գնաց քահանաների մոտ, ասեցին մեզ ինչ, մեղքերի թողություն չեղավ, կոպիտ ասած մահացավ, բայց Պետրոսը Հիսուսի մոտ վազեց ու մեղքերի թողություն եղավ։ Տեր, սիրում եմ քեզ, Տեր ներիր ինձ։ Հալելույա։ Ելից 32-ում հիմա մեղավորների համար նայեք Մովսեսը, սիրելիներս, Մովսես ծառան, ու ես ու դու երկրի վրա որպես հավատացյալներ, որպես ծառայողներ, ես ու դու մեղավորի հանդեպ ինչպես պետք է վարվենք։ Սիրելիներս ուշադիր եղեք մեղավորների հանդեպ ես ու դու ինչպես պետք է վարվենք ոնց որ հովիվներ չէ շաբաթ կիրակի օրը ասում էր մի սխալ բաներ դավանեք մեռնեմ պրծնեմ կամ սխալ բաներ դավանեք հա քո երեխայի քո ամուսնու համար մեռնի պրծնեմ հա ոնց որ ես եղբայրը որ մեր վկայեցի որ շնության մեջ էր ասում էր կինս մեռնի որ ես արխային շնանամ ու մահա հռչակում մահա դավանում շատերի կյանքում իրանց կյանքում անձնական ու հասկանում եք նայեք Մովսեսը այդ դեպքում ուրիշ ձև էր անում Ելից 32-ի 30-32 խոսքերը կարդամ եւ եղավ գնեք հետեւյալ օրը որ Մովսես ասեց ժողովրդին դուք մեծ մեղ գործեցիք եւ հիմա Աստծո մոտ պիտի վեր գնամ գուցե խավություն անեմ ձեր մեղքերի համար 31-րդ խոսքը եւ Մովսեսը հետ դարձավ Աստծո մոտ եւ ասեց ով Աստված Աստծո մոտ դարձավ եւ ասեց այս ժողովուրդը մեծ մեղ կա գործել եւ իրանց համար ոսկուց աստվածներ շինեցին բայց հիմա եթե նրանց մեղքերը ներիր եթե ոչ աղաչում եմ քեզ ջնջիր ինձ քո գրած գրքից Սիրելիներս մի հատ բան ասեմ էլի Ես ինձ էլ մտցնեմ մեջը, որ ոչ մեկի դատող քննադատող չլնեմ։ Մեղ գործողների համար երբևիցե ինչ որ ծառայող, ինչ որ հովիվ, ինչ որ ավակ, ինչ որ մեկը, ինչ որ մայրիկ, ինչ որ կին, այսպիսի աղոտ կարելա։ Տեր Աստված, եթե ներում ես իրանց, ների, եթե ոչ, ինձ էլ ջնջի քո կյանքի գրքից։ Շատ կանայք այս վերջերս քույրերը գրում են աղոթեք որ չխմի, աղոթեք որ չծեծի, աղոթեք որ այսպիսի մեղք չգործի, աղոթեք որ այնպիսի մեղք չգործի, աղոթեք ասում եմ մի հատ գրեիր գոնե աղոթի ամուսնուս համար թող ողորմությունը Տիրոջ լինի փրկվի,
Թող Աստված ողորմությունը թափի իմ ամուսնու վրա, որ փրկվի։ Գիտես ինչի համար, որտեվ շատ կանայք իրանց ամուսինների համար կամ ուզում են, որ իրանց ամուսինները փոխվի, ոչ թե փրկվեն, այլ որ իրանց տունը խաղաղություն լինի։ Որ իրանց տունը կռիվ ծեծ ու ջարդ չլինի։ Իսկ ինչ եք կարծում, եթե այն ամուսինները, որ խելոք են, ծեծ ու ջարդ չեն անում, հնազանդ խելոք ամուսիններ են, այսինքն իրանց համար այդքան չարժի արցունք թափել, իրանց համար չարժի այդքան լացել, իրանց համար չարժի այդքան աղոթել։ Հենց սկսում են հալածել կանանց, կանայք սկսում են աղոթել, Տեր իմ Աստված, փոխիր իմ ամուսնուն, փոխիր իմ ամուսնու այս բնավորությունը, փոխիր իմ ամուսնու, սա փոխիր է, սիրելիներս, փրկվիր չի, փոխիր է։ Ոչ, թող փրկվի իմ ամուսինը, թող փրկվի իմ կինը, թող ճշմարտությունը ճանաչի, իմ երեխան, հենց երեխաները ահա որ պրոբլեմ են ստեղծում տունը, մայրերը հիշում են, որ երեխաները պետք է տիրոջը գան, հենց խելոք են, տիրոջը գալու գործը գցում են երկրորդ պլան, չպետք է լինի այդպես, Աստված օրհնի ձեզ Հիսուսի անունով, մենք նախ եւ առաջ ամուսինների ու կանանց ու երեխաների համար պետք է աղոթենք, որ փրկվեն, իսկ այդ փրկության մեջ բոլոր փոփոխությունները կա, Տեր ողորմիր, Տեր փրկիր, Տեր ներիր, խնդրում եմ, Տեր սիրում եմ իրան, ներիր իրան, խնդրում եմ, եթե իրան չես ներելու, եթե իրան չես փրկելու, ինձ էլ կյանքիդ գրքից ջնջի, այտենց աղոթք, որ մեկս անում, այտենց աղոթք, ավելի շատ ձեռքերներս լվանում ենք, կներեք կոպիտ բան ասեմ, յան ենք տալիս այդ մարդկանցից, քան ասում ենք Տեր, եթե իրան չփրկես, ինձ էլ մի փրկի, ինձ էլ ջնջի։ Ու Տերը կասի, մի րոպե, այս ծառաս լավ սիրտ ունի, այս ամուսինը լավ սիրտ ունի, այս կինը լավ սիրտ ունի, այս ծնողը լավ սիրտ ունի, այս երեխան լավ սիրտ ունի, աղոթում է, որ իր հայրն էլ, մայրն էլ, իր երեխան էլ, իր կինն էլ, իր ամուսինն էլ, իր, չգիտեմ, տատիկ, պապիկներն էլ փրկվեն, այս ինչ լավ սրտի դիրք ունի։ Հրեշտակներ, դավայ, հասնում ենք ինչ որ բան, սկսում ենք անել, ամեն աղոթքը շատ բան է անում սիրելիներս, աղոթքը շատ բան է փոխում սիրելիներս, ու Մովսեսի խոսքերը նորից կարդում եմ ու առաջ շարժվենք, եթե նրանց մեղքերը ներում ես ներիր, եթե ոչ աղաչում եմ քեզ, ջնջիր ինձ քո գրած գրքից, մենք ամեն ինչ անում ենք սիրելիներս, ամեն ինչ անում ենք, որ մեր անունները կյանքի գրքում գրված լինի, ու մենք ուրախանում ենք, Հիսուսն էլ ասեց, մի ուրախացեք նրա համար, որ չգիտեմ դևերը հնազանդվում են, այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված է կյանքի գրքի մեջ։ Մի այլ խոսքերով ասում է Մովսեսը, ջնջիր ինձ քո գրքից, քո պատմությունից, քո կյանքի գրքից, տարբեր ձևեր կարանք հասկանանք, ջնջիր ինձ քո առաջից։ Այսպես պետք է աղոթենք մեղավորների համար սիրելիներս, ոչ թե ձեռքերներս լվանք, ձանձրանանք, հոգնենք։ Հարսին կիսուրը տեսնել չի ուզում ինչի համար, որտեվ հարսը, որ տղեն թմրամ հոլա կամ ալկոհոլիկը, հարսը շատ կոպիտ է խոսացել նաև կիսուրի հետ։ Всё, արդեն ատելություն հարսին։ Դե ատելությունը սիրելիներս ինքը թշնամու նետն է քո սրտիդ մեջ։ Անահոսում ես ամեն օր։ Չներումը թշնամու նետն է քո սրտիդ մեջ։ Ամեն օր արնահոսում ես։ Վրեժխնդրությունը թշնամու նետն է քո սրտիդ մեջ։ Ամեն օր արնահոսում ես ներքին արնահոսությունը։ Ու որ դու տկար ես, թե մարմնով, թե հոգով, դա նրա պատճառով է, որ թշնամու նետը թույլ ես տվել քո սրտիդ մեջ ու կաթիլ այրունը գնում է քեզանից։ Հալելույա։ Զիջեք մարդկանց, սիրեք մարդկանց, օրհնեք մարդկանց, խնդրեք Տիրոջը, որ այդ մարդկանց չվերցնի այս երկրից, այլ պահի, փրկի, թող նրանք էլ վայելեն այն ինչ որ մենք ենք վայելում։ Ամեն։ Հալելույա։ Աստվածաշնչում ասում է, որ բոլոր օրենքը պահում է եւ մեկում մեղանչում է։ Բոլորինա մեղանչել։ Նաև մեղքը, սիրելիներս, բոլոր պատվիրաններից
կոպիտ ասած քեզի նույնպես մեղավոր կանի։ Կապ չունի մեկը լավ է սպանում, մյուսը վատ է սպանում։ Բոլոր լավ դրա համար մենք մեր լավ բաներն ենք վերցնում, մտցնում ենք Աստծո աչքը, բայց էսի արեցի, ես բարի արեցի, ես սրան օգնեցի, ես սրան օգնեցի, դե այն մի մեղքս էլ դու ջնջի էլի, դե հաշվի մի առ։ Տենց բան չկա։ Հենց այդ մեղքի համար չոքի, աղոթի ու ապաշխարի։ Ու վերջում, սիրելիներս, ու վերջում ուզում եմ ասեմ, որ ելք կա։ Ես մենակ չեմ ասում, որ մեղ գործելով հիվանդանանք կարանք, մահանանք կարանք դժբախտությունների հանդիպենք։ Գիտես, այնքան մարդիկ կան, որ այս բառերն են օգտագործում։ Ինչ ձեռնարկում եմ չի ստացում։ Ոնց որ ամեն ինչ չորանա, անհաջողությունները շրջապատել են ինձ։ Ես մի անգամից հասկանում եմ, որ հելելա Աստծու հակառակ ճանապարհով է գնում։ Դրա համար արդեն ձեռագիրը մեղքի վարձքը մանա, ձեռագիրը արդեն ցույց է տալիս, որ ինքը հակառակ ճանապարհով է գնում, հակառակ դեպի Տերը, մեշկով դեպի Տերը։ Բայց այս ամեն ինչին հույս կա։ Եսայի 43:25-ը ասում է. Ես եմ, որ երկու անգամ աստեղ ասում ես եմ։ Ես եմ, որ ջնջում եմ քո հանցանքները իմ պատճառով եւ քո մեղքերը չեմ հիշում։ Միայն ապաշխարի, միայն դարձի արի։ Այդ բոլոր հնարավորությունները տրված է։ Այո, մեղքի համար բոլորս պետքա մեռնեինք։ Այո, մեղքի համար բոլորը ով մեղք է գործել, երկրի վրա ինչքան մարդ կա, որ մեղք է գործել ու դեռ գործելու է, իրանք մահվան դատապարտված են։ Պետքա մահանան։ Ու Հիսուսը նենց չի արել, որ մեղ գործողը չմահանա։ Հիսուս ուղակի մեղ գործողի փոխարեն մահացել է, որ մեղ գործողը չմահանա։ Հասկանում եք, սիրելիներս, դա ավտոմատ չի եղել, որ դու էլ չես մահանալու։ Ոչ, այդտեղ արուն է թափվել, այդտեղ ինչ որ մեկը մեր համար դոշ է տվել, կյանք է տվել։ Ասել ահա ես կմեռնեմ իրանց համար։ Այնպես որ մեղքից պրծում չկա։ Մեղքը տանում է մահի, բայց Հիսուսը մահացել է մեր փոխարեն, որ մենք իրան ընդունենք, հավատանք իր մահն ու հարությունը, որ մեր համար է մահացել, մեր համար է հարություն առել, մենք էլ հարություն առնենք իր հետ։ Այնպես որ, սիրելիներս, մեղքը հետևանքներ ունի, կարա հիվանդացնել, կարա սպանել, կարա դժվարություն, կարա անեծքներ բերի կյանքի մեջ եւ այլն, կարա դռներ բաց եւ կործանում անի քո կյանքի մեջ, դժբախտացնի, կանաչը չորացնի եւ այլն։ Բայց իմացեք, որ հույս կա։ Աստվածաշնչում էլ նաև մյուս ուրիշ տեղ ասում է, եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ է նա, որ կների մեզ, կջնջի մեր մեղքերը։ Ու նույն էլ Եսայի 43:25 խոսքը. Իմ պատճառով ես ներում եմ ձեր անցանքները եւ ջնջում եմ ձեր անցանքները, քո մեղքերը այլևս չեմ հիշում։ Մի հիշացրա, մի հատ էլ մարգարեական սրտիս եկավ խոսք ասեմ, եթե դու ներում ես մարդուն ու անընդհատ իրան հիշացնում ես, հենց ինքը էլի խելոք չի պահում, անընդհատ իրան հիշացնում ես իր մեղքերը, դու ես չես, դու չես, դա աստվածային չի։ Երբ որ ներում ես, ջնջի քո մեջից այդ մեղքը, իբր թե ինքը դիմացինը ընդհանրապես չի էլ արել այդ մեղքը։ Ների ու ջնջիր, եղիր ու նմանվիր քո Հիսուսին, որտեվ շատ ես ասում, Հիսուս ջան, ուզում եմ լինեմ քո նման, բայց ինչ ես հիշացնում ուրիշի մեղքերը։ Ներիր ուրիշի մեղքերը, ինչպես հայրն է ներում է մեզ մեր մեղքերը։ Ամեն, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս։ Հրաշալի թեմա է, որ մենք հասկանանք, մեղք ունի հետևանքներ, մեղքից հեռու կանգնելու համար էլ կա հրաշալի հնարավորություն։ Մի հատ տեղ է հանել, տեսնեմ այդ տեղը ուր է։ Հա, այստեղ էլ նայեք, ես այսօր Facebook էլ գցեցի, Instagram գցեցի, այստեղն էլ նայեք, այն որ ասում են, ես մեռած եմ մեղքի համար, մեղքը մեռած է իմ համար, ես կենթանի եմ Հիսուսի համար, Հիսուսը կենթանի է ինձ համար։ Այստեղ այնքան էի լսել, միշտ լսել էի, շատերն էլ ասում են, ես մեռած եմ մեղքի համար, մեղքը մեռած է ինձ համար։ Այստեղը
Հռոմեացիների 6:11-23 նույնպես էլ դուք ձեր անձերը մեղքին մեռած համարեցեք դուք համարեցեք նայ ասում է եթե ավտոմատ չի լինում դուք ձեզ մեղքի համար մեռած համարեք դուք պետք է համարեք էդի իրան չեք մեռնում դուք պետք է մեռած համարեք Արտուր մեղքը ագորում Արտուր մեռա ես մեռած եմ չկամ չեմ լսում չեմ տեսնում քեզ всё մեռած եմ քո համար Հիսուս Արտուր ահա ես ինչ անեմ քեզ համար Տեր մեղքի համար նայեք դուք ձեզ համարեք մեղքի համար մեռածը մեզ լավ այդնություն է եւ Աստծուն կենթանի մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով որովհետեւ մեղքի վարձքը մանա բայց Աստծու շնորհքավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով համարեցեք բառը հիշեք նույնպես էլ դուք ձեր անձերը մեղքին մեռած համարեցեք ձեզ կնեի կոպիտ եմ ձեզ մեռածի տեղ դրեք մեռած համարեցեք Արտուր շնություն, Արտուր թմրադեղ, Արտուր հանցագործություն, Արտուր խմիչք, Արտուր ես, Արտուր են մեռած եմ, չկամ մեռար այդ տղա չկամ, ես մեռած եմ մեղքի համար, մեղքն էլ մեռած է իմ համար, ես կենթանի եմ Հիսուսի համար, Հիսուսն է կենթանի է ինձ համար սրանով էլ ուզում եմ վերջացնեմ սերներս մի եղբայր ունեինք Քարոզների մեջ կարծեմ էլի եմ ասել։ Մի եղբայր ունեինք, շատ լավ եղբայր է, բայց sense կիսա հումորով, կիսա չգիտեմ ոնց ամառ էր, ասի ոնց ես եղբայր։ Ասեց ոնց պետք է լինեմ, ամառա։ Շոկ, այս աղջիկները կարճ են հագնում, ոտերները բացում, sense գայթակղությունը շատ է։ Ուսս նայեցի իրար մի անգամից Աստծո օգուց մի հատ խոսք եկավ ու ասացի։ Ասի գիտես ինչի համար է դժվար ու ինքը ասեց դժվար է դե ամառ է բոլորը կարճ են հագնում բան աղջիկները ասի գիտես ինչի համար է դժվար սիրելի եղբայր որովհետև դու մեռած չես մեղքի համար երբ որ դու մեռած չես մեղքի համար այնքան դժվար է ու այնքան գայթակղիչ է մեղքը ու իր ցանկությունները բայց երբ որ մեռած ես գոռում է Արտուր Վալոդ Գրիգոր Սուսան Կարինե Մարինե չգիտեմ ինչեր է գոռում Մենք փակ ենք, մենք չենք տեսնում, մենք չենք լսում, մենք չենք խոսում մեղքի համար։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ, կիսվեք ձեր էջերում, թող դիտեն, ես հիմա զապիսը կթողեմ իմ էջում, թող օրհնվենք, չգիտեմ, Աստված օրհնի ձեզ։ Եթե դու օրհնված ես, եթե դու օրհնվում ես իմ ծառայություններով կամ խոսքով, չգիտեմ, կարող ես կիսվել, թող մարդիկ էլ օրհնված լինեն։ Ես հավատում եմ, որ ես իմ համար չեմ անում, իմ համար էլ եմ անում առաջին հերթին, ես հավատում եմ, որ մենք շատերի համար պետք է անենք, շատերի համար պետք է ծառայենք նաև, իմ համար առաջինը խոսքը, հետո ինձանից է պետք է դուրս գա ուրիշ տեղեր խոսքը, ուրիշների կյանքում էլ խոսքը, այնպես որ կիսվեք, բաժնեկցեք, ավետարանը թող տարածվի, սիրելիներս, Աստված թող օրհնի ձեզ Հիսուս Քրիստոսյանով, մեկ կարող է շատերը շատ խոսքեր եմ Աստվածաշնչյան գցում, ավելի լավ է շատ խոսքեր գցեմ, կամ անկապ բաներ գցեմ Facebook, փորձում եմ խոսքեր շատ գցեմ Facebook, ճիշտ է, դա առաջինը ինձ է օգնում, շատ կարդում եմ, շատ խոսքեր հայտնություններ եմ ստանում, այդ հայտնությունները նոր գցում եմ Facebook այնպես որ մի ձանձրացեք որոշների համար առավել եւս իմ համար շատ օգտակար է որտեղ ես այդպես միշտ խոսքի մեջ եմ մնում դա ինչ որ զենք է կամ գործիք է որով շատ խոսքեր եմ տարածում ու համել ես եմ շատ խոսքի մեջ մնում իհարկե հիմա կասես ունես չես կարդում ունես կարդա էլ մի քցի էլի չէ բա մի ժամանակ հայտնություն էի ստանում խոստովանը մի ժամանակ հայտնություն էի ստանում սիրելիներս այն ժամանակ չեմ հիշում չնայած Facebook կար թե չէ հայտնություն էի ստանում ասես պահում էի երբ քարոզի ժամանակ լինելու որ այդ հայտնությունը խոսամ մեկ էլ ասի մի րոպե է այս հայտնությունը ստացել էր որ բաժանես հիմիկվանից բաժանի բոլորին քարոզել կլինի չի լինի բաժանի պահում ես հետո որ ասեն այս ինչ լավ բան ստացավ հայտնություն ստացավ մի խոսքով Աստված օրհնի չգիտեմ ինչ որ ստանում եմ ձրի առել ես ձրի տուր Պողոսն ասում, Աստվածաշունչն ասում, всё, ձրի առել ենք ձրի տանք։ Սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ, ելնես, հարցեր լինում, զանգեք թմրամոլների, ալկոհոլիկների հետ կապված շատ զանգեր ենք ստանում, ծնողների հետ հանդիպում ենք, շատ գործը շատ է, անում ենք, գնում ենք առաջ, աղոթեք մեր համար, Աստված օրհնի ձեզ,
շնորհակալ եմ բոլորի պատժերշկաների համար, ովքեր որ մեր կողքն են, մեր հետ են, ամեն կերպ որ աջակցում են մեր ծառայությանը, թող Աստված առատորեն օրհնի ձեզ, մարդիկ կան իրոք, որ ոչ մեկի հարազատի հետ, իր հարազատի հետ չենք աշխատում, բայց անենց սրտանց են մեր հետ, անենց սրտանց մեր կողքին են, որ ասում ես նայ, այն մարդկանց երեխեքի հետ, այն մարդկանց ամուսինների հետ, որ աշխատում ենք, այդքան ոնց որ սրտացավ չեն այս ծառայությանը, իհարկե Աստված թող օրհնի բոլորին, չեմ ուզում դատեմ, քննադատեմ, բայց մարդիկ կան, որ ոչ իր ամուսնու հետ ես աշխատում, ոչ իր երեխեքի հետ ես աշխատում, բայց անենց սրտանց կպել այս ծառայության համար աղոթում, զոհաբերում, չգիտեմ, փառք Աստծուն բոլորիդ համար, Աստված օրհնի ձեզ ելներս, մեր գործը շատ է, մեկ ասում է հայրն ու մայրն է, եթե թողեն, Աստված չի թողնում, էդ էլ երևի հենց այդ վկայությունն է, որ բոլորս ինչ որ մեկի կողքն ենք մեր բոլոր ուժերով ու կարողություններով։ Օրհնում եմ ձեզ, սիրում եմ ձեզ, հենց ում նկարները տենում եմ վերևում, կարոտել եմ, օրհնված լինեք, չգիտեմ, կապի մեջ կլինենք, թանկերս։ Հիսուսին պինդ բռնվեք, մեղքը հետևանք ունի, մեղքը հենց այնպես մի արեք ու ասեք, ես գիտեմ, մի հատ բան ասեմ, անկեղծ եմ ասում, ես գիտեի, ես երբ մեղք էի գործում, ասես մի քիչ հումորով, բայց իրոք, երբ մեղք էի գործում, ճանապարհային ոստիկանները կանգնացնում էին, մի բան փոկում տանում էին, ասում էի, ելը նայ, մարմնավոր ֆիզիկական էլ են տանում բաները, ասենց հումոր էի անում, բայց իրոք մեղքը վարձք ունի, սիրելիներս, մեղքը վարձք ունի, այսօր կանես, այսօր մեղքը գործես, կտենաս, ոչ մի բան էլ չեղավ, անցավ, գնաց, ոչ մեկ չտեսան, վաղը մյուս օր դմփունդ կհելնի, սենց բառեր եմ օգտագործում գնես, վաղը մյուս օր դմփունդ կհելնի, չասես ես ինչի համար, նրա համար, որ այնտեղ միտեղ արխային մեղ գործեցիր, մտածելով որ սենց, լավ էր, կարայինք մեղ գործենք, ուստեղ Աստվածաշնչում մի հատ էստեղն է լավ, կարդամ չձանձրացնեմ ձեզի Հռոմեացիների 6-րդ գլխում, այսպիսի մի բան ասում, նայեք, ես էլ կարդում եմ ու վերջացնեմ, всё, խոսք եմ տալիս, բայց քանի հիշացրեց, այսօր կարդում եմ, էլի, Հռոմեացիների 6-ում, այդ շնորհքի ուսմունք տարածողներին է լավ հարվածում է այս խոսքը, էլի, շատ ուժեղ, որ այտենց արխային չխոսան Հիսուսը շնորհքով ներել է մեզ, всё, ինչ ուզենք կանենք։ Հռոմեացիների 6-րդ գլուխը, նայեք, կարդամ Հռոմեացիների 6-ը, կարդամ 14 եւ 15 խոսքը, ասում է, որովհետեւ մեղքը չի տիրել ձեզ վրա, որովհետեւ օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Այս խոսքը վերցնում են շնորհքի ուսմունք ունեցողները ու սենց իբր թե մենք ներմանը չենք հավատում, իրանք հավատում են, իբր թե մենք Տիրոջ շնորհքին չենք հավատում, իրանք հավատում են, իբր թե մեր մոտ ներվել չկա, ապաշխարել չկա, իրանց մոտ կա, բայց նայեք, ստեղ մի հատ էլ եմ կարդում, որովհետև Հռոմեացիների 6-ի 14-ի երկրորդ մազից, որովհետև մեղքը չի տիրի ձեր վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ։ Օրենքի տակ չենք այլևս, շնորհքի տակ ենք, մեղքը չի տիրի մեզ։ Բայց այդտեղ նայեք ինչ հետաքրքիր բան ասում, մեղքը չի տիրի մեզ։ Ու 15-րդ խոսքը, տես ինչ ասում, արդ ինչ մեղ գործենք, որովհետև օրենքի տակ չենք, այլ շնորհքի տակ, քավլիցի։ Ու այստեղ օրինակը բերում է, դուք չգիտեք թե ում որ ձեր անձերը ծառա եք անում, ծառա եք ներկայացնում, նրան հնազանդելու, ծառաներ եք նրան, որից հնազանդվում եք։ Նայեք, հետաքրքիր բան, ոչ թե մեղ գործելը, որտեղ լինում է բոլորն են մեղ գործում, թե հավատացյալները, թե անմեղները, բայց այդտեղ խորը բան ասում 16-րդ խոսքում, դուք չգիտեք թե ում որ ձեր անձերը ծառա եք ներկայացնում նրան հնազանդելու, ծառա եք ներկայացնում։ Մարդ կա ուղակի սայթակում է մեղքա գործում, մարդ կա իր անձը ծառայա ներկայացնում։ Այդ տարբերությունը է հավատացյալի մեղ գործելու ու աշխարհիկի մեղ գործելու, որ մեղքի տակ է։ Ամեն, ինչ որ բան ստացար, հա? Դուք չգիտեք թե ում որ ձեր անձերը ծառա եք ներկայացնում, նրան հնազանդելու ծառաներ եք, նրան որին հնազանդում եք, թե մեղքին դեպի մահ եւ թե հնազանդություն դեպի արդարությանը,
իհարկե ես էլ Աստծո համար ասում։ Աստված օրհնի ձեզ, կհանդիպենք սիրելիներս ամեն երկուշաբթի ժամը 6-ին ունենում ենք բանտերի ծառայություն, փորձում եմ ես կիսվել տարբեր թեմաներով, բայց չենք մոռանում ալկոհոլիկ թմրամոլ բանտարկյալներին, ասեք թող հետ դառնան իրենց չար ճանապարհներից եւ Աստված կողորմի, Աստված չի ուզում նրանց մահը։ Եկեք աղոթենք թմրամոլների, անցագործների, մեղավորների համար, բանտարկյալների համար, կազինոյով բռնվածների համար, դեպրեսիկ հիվանդների համար, շնության մեջ լինող հիվանդների համար, որ մեղքի պատճառով գերության մեջ են ընկել, նրանց համար։ Եկեք միաբանվենք աղոթենք եւ ձեր կարիքներն էլ գրեք, կաղոթենք հենց հիմա Հիսուսի անունով։ Գրեք, սպասում եմ ձեր կարիքներն էլ եւ միաբանվենք աղոթենք հիմա։ Հիսուս Քրիստոսյանով, հալելույա, շնորհակալ եմ քեզ Տեր, փառք քեզ Հիսուս, փառք քեզ Հիսուս։ Տեր, հիշիր մեղավորներին, ողորմիր։ Մեզ սովորեցրու Մովսեսի պես աղոթողներ լինենք, Մովսեսի պես սրտացավ լինենք մեղավորների համար, որտեղ դու այնպիսի սրտացավություն ցուցադրեցիր, որ փրկեցիր մեղավորին։ Շնորհակալ եմ քեզ։ Ներիր թմրամոլին, ներիր անցագործին, ներիր բանտարկյալին, որ բանտում է, ներիր նրա մեղքերը, որ զղջում է, փոշմանում է, հետ է դառնում, խնդրում եմ քեզ, տուր հնարավորություն։ Խաղամոլներին, որոնք տները ծախում են, պարտքերի տակ են եւ դեպրեսիայի մեջ են ընկել, ընտանիքն էլ իր հետ միասին, ներիր, խնդրում եմ, ջնջիր ու հան այդ մեղքից, Հիսուս, խնդրում եմ քեզ։ Ներիր Տեր իմ Աստված թմրամոլին, որ չի լսում ծնողներին ու չի էլ պատկերացնում, որ ինքը կուրությունով մտել այդ գերության ճայիճի մեջ։ Ներիր, խնդրում եմ, հան ձեռքդ մեկնիր, հան նրան այդ ճայիճից։ Ալկոհոլիկին Տեր հարբեցողին խնդրում եմ ողորմիր, աչքերը բաց, որ հասկանա Տեր իմ Աստված, ոչ թե դա հաճույք է, դա մահա գերություն է իրան, բաժանման նպատակ, աղքատության նպատակ, եւ չգիտեմ հիվանդության, չքավորության նպատակով է եկել, սպանելու նպատակով է եկել քո կյանք, ոչ թե հաճույք տալու։ Խնդրում եմ Տեր, ներիր բանտարկյալներին, ինչ էլ որ արել են, հայտնվել են բանտում, ողորմիր նրանց, ներիր նրանց ծնողներին եմ միանում, նրանց ծնողների աղոթքին եմ միաբանում, խնդրում եմ, ողորմիր նրանց դատերը, թող քո կամքի համաձայն լինի եւ քո կամքով Տեր իմ Աստված, նրանք հետ դառնան մեղքից ու սրբություն անեն։ Շնորհակալություն Հիսուս, խնդրում եմ խաղամոլների համար Տեր Աստված, խաղամոլները, որ տանջում են իրանց կանանց երեխաներին, տանջում են իրանց մայրերին, հայրերին, օրհնիր նրանց Տեր, բժշկիր նրանց, ազատագրիր նրանց միտքը Տեր, թող գերի չմնա, սատանա բաց թող նրանց Հիսուսի անունով, բաց թող նրանց Հիսուս Քրիստոսի զորությունով, հենց հիմա Հիսուսի անունով բաց թող նրանց։ Շնացողների համար եմ աղոթում, թե աղջիկների, թե տղաների, որոնք Տեր իմ Աստված ամեն օր աղջիկեքի հետևից վազելուց գերության մեջ են ընկել, դիվային սիրարվածությունների համար, որ կախվածություն են ունենում շնացողներին ու չեն կարողանում, ոչ հանգիստ են ունենում քնել, ոչ հանգիստ են ունենում իրանց ընտանիքներում, բաժանումներ ա լինում այդ դիվային կապվածություններից, կախվածություններից, ստրեսայինների մեջ են ընկնում երիտասարդները այդ դիվային կախվածությունների պատճառով, չեն կարողանում ամուսնանան, ընտանիքներ ունենան երիտասարդները այդ դիվային շնության մեղքի պատճառով, ուրիշների հետ կապնվելու պատճառով, որ ոչ ուզում են կին բերեն իրանց, որ ոչ էլ ուզում են բաց թողեն նրանց։ Հիսուսյանով քանդում եմ այդ անեծքը, այդ կախվածությունը, այդ գերությունը իմ ժողովրդի վրից, իմ քույր եւ եղբայրների վրայից, Հիսուս Քրիստոսյանով, ու ես կտեսնեմ բազում վկայություններ, որ գալիս են դեպի Քրիստոսը նրանք։ Այս աղոթքը ունի արդյունք ու պատասխան Հիսուսի անունով, Տիրոջ այրունն եմ հռչակում այս աղոթքի վրա, որ ոչ մի բան անպտուղ չլինի, այլ արդյունավետ Հիսուսյանով, ոչ մի սերմ ծիտիկները չուտեն եւ փշերի մեջ չաճի Հիսուսյանով, այլ պարարտ հողի մեջ գտնի։ Շնորհակալություն, աղոթում եմ ձեր համար, դիտողներիդ համար, օրհնում եմ ձեզ, սիրում եմ ձեզ։ Հալելույա։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, օրհնված մնանք, կհանդիպենք Հիսուսյանով։ Ամեն։